Քվեարկությանը դրվում ազգային ժողովի պատգամավոր Տիգրան Ուրիխանյանի կողմից ներկայացված կրթության մասին, Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Պարոն Գևորգյան, դուք կողմ եք, պարոն Գևորգյանի ձայնը խնդրում գրանցել որպես կողմ, համաձայն լուսատախտակի, ես կարդում եմ այստեղի թվերը, կողմ 111, դեմ 2, որոշումն ընդունվել է։